Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատո՞ւմ եք։ Սուտ ա ասում։ Նա բաժանել է իրանց այդ ինչ որ սաղի նկատմամբ ինքը կամպրամատ ունի, որ SMS-ով կարող է մարդ հեռացնի գործից, ինքը ամեն ինչի ընդունակ է, ինքը նորմալ, ես գտնում եմ, որ ինքը նորմալ մարդ չի։ Իրականում եմ ասեմ, մեկ ծիծաղի լուրջ եմ ասեմ, ասենք նա, եթե նորմալ մարդ լինի, այսքան ժողովրդի, ասենք, ներվերի հատկապես թոշակառու, ասում է, ասած, դա ահա որ վիրավորական է։ Չենք հավատում։ Ինչու՞։ Դե որտեւ սուտ է խոսում։ Եթե զենք գներ, այս վիճակին չէր լինի։ Հայ ժողովուրդը, բանակը, այս պարտությունը։ Նրանք մենակ իրանց պարգևավճարները իրանց փողերի համար են, իրանց աթոռի համար են պայքարում։ Եթե զենք գնած լինեին, մտածեին այս երկրի մասին, երկիրը այս վիճակին չէր լինի։ Ոչ մի բան չենք հավատում։ Չեմ հավատում, իմ անձնական կարծիքն է, չեմ հավատում, որ այդքան զենք կարա գնված լինի Հայաստանի համար։ Եթե զենք գնած լինեին ու այս վիճակը լեր, այդքան զոհեր չէր լինի։ Դե եթե գնել էլ ա, գիտենք, ինքնաթիռները առանց իրանց սնարյադների։ Թող գնան, ղուրբան ըլնեն այն 5000-ին էլ, այն որ տարան, մնացածին էլ, ղարաբաղցիներին էլ էսօրը գցողին։ Ասում են հներն են արել, հները կերել են, կերել են, մինչև հիմա հետ են բերում հների կերածը, բայց հները թեկուզ կերել են, թե ինչ են արել, հայրենիք են պահել, ինքն էլ թող լափեր ու հայրենիքը պահեր։ Ինչ կրկնապատկվել, 14 միլիարդ ա, ինչ կրկնապատկվել, 3 միլիարդ էր այն մյուսների ժամանակ, իսկ հիմա 14, եւ մարդիկ կույր են, մարդիկ չեն լուսավորվում, կույր են, չեն տեսնում, տեսնում են մենակ տեսանելին, մայթերը նորոգել են, ու շատ ցավ եմ ապրում այդպիսի մակարդակ ունեցող ժողովրդի համար, որովհետեւ չեն հասկանում 14 միլիարդ ուտողը մի հատ էլ պիտի տեսանելի բան անի, ինչ որ մի դպրոց նորոգի, ինչ որ մի մանկապարտեզ նորոգի, մայթ նորոգի, բայց դա չի նշանակում։ Գիտություն չունեն մեր ժողովուրդը, գիտություն չունենալու պատճառով այս մենք այսօր ենք ընկել։ Դրանց ոչ մի խոսքին չեմ հավատում, սա սուտ են ասում։ Ես իրա ոչ մի խոսքին չեմ հավատում։ Չէ, չենք հավատում, բայց զհոլ խփելուն հավատում ենք։ Ոչ, ոչ, իրանց բյուջեներն են տրզացրել։ Հավատալ իրա ոչ մի խոսքին էլ, ինչ ասել է, հակառակն է եղել։ Ոչ, եթե զենք կրեր, իմ ջահել երեխեքը չէին կենա կոտորվի։